Здравствуйте! В эфире программа о социальных проблемах нашего общества «Марта Евмартык», и я, Цветана Паскалева, снова с вами. Вы бывали хотя бы раз в доме престарелых? Беседовали с пожилыми людьми, вынужденными жить вне стен родного дома? Уверена, немногие ответят утвердительно. Как получилось, что в 21 веке старшее поколение в Армении становится обузой? Государство не обеспечивает стариков достойной пенсией, а дети отказываются от содержания своих родителей. Сегодня в домах престарелых Армении свыше 1200 постояльцев, и эта цифра продолжает расти. Старики оказываются в приютах не только по причине крайней бедности семьи. Среди обитателей домов-интернатов те, чьи дети предпочли жить за границей, а родителей по разным причинам с собой не забрали. Нередко здесь оказываются и старики из состоятельных семей, за которыми не хотят ухаживать близкие. За каждым постояльцем домов престарелых тянется нить воспоминаний. А свои переживания они прячут в потаенных уголках разочарованного сердца. Они не жалуются на судьбу и детей, живут в ожидании близких, которые однажды придут за ними, а может и заберут домой. Почему эти люди были вынуждены покинуть свой дом? И как им живется в новых условиях, попыталась понять наш корреспондент Айлита Челингарян. Աբովյանի Նարեկ ծերանոցի ճաշարանը Վարդանուշ տատիկի ձեռքով է տոնական տեսք ընդունել։ Կարի մեքենան իր հետ տնից է բերել, ազատ ժամանակն էլ իզուր չի վատնում, տոպրակներ է կարում առևտրի համար։ Կարի մեքենան արդեն հին է ու հաճախ է փչանում, բայց այն դենն էլ Վարդանուշ տատիկը չի շտապում։ Ես ինքնուս եմ չեմ սովորել, բայց կյանքը ստիպել է առնելու օրից 65 թվից կամաց գնալով վարպետացել եմ Ածտուն փառք, ինչ որ տեղել այն ծանր ժամանակները, փաստորեն իմ կարը ինձ փրկել է, որ կարողանամ լավ զգամ։ Արդեն հալից ընկել է, բայց ինքը ինձանից հրաժարել է, ես չեմ հրաժարվում։ Վարդանուշ տատիկը ծերանոցում նոր չի հայտնվել, արդեն մի քանի տարի է այստեղ է ապրում։ Երկու երեխաները կյանքը դասավորել են ուրիշ երկրներում։ Վարդանուշ տատիկն էլ աղջկան օգնելու համար տունը վաճառել է, ինքն էլ եկել ծերանոց։ Հիմա երեխաների մասին խոսելիս պնդում է, որ տուն-ինտերնատ իր ոտքով է եկել։ Որ ուզենամ, կարամ գամ, բայց ապրելու միտք չունեմ։ Որովհետև քշերցերեք զբաղված աշխատում են, ես ստեղ լավ եմ զգում, իրանք էլ ուղարկում են 2-3 ամիսը մեկ ուղարկում են, կարիք չունեմ ես։ Աբովյանի Նարեկ ծերանոցը պետական կառույց չէ, Միքայելյանների ընտանիքը այն հիմնել է դեռևս 1999-ին։ Սկզբից իրենց բնակարանում մի քանի ծեր մարդու էին խնամում, հետո բնակարան վարձեցին, իսկ տարիներ առաջ էլ կարողացան տեղավորվել Աբովյանի պոլիկլինիկաներից մեկի լքված մասնաշենքում։ Ի տարբերություն պետական ծերանոցների, Նարեկում ամեն ինչ ավելի համեստ է, ավելին անել ֆինանսները չեն թույլատրում։ Պետական ծերանոցները տալիս են ճաշերը առաջի, երկրորդ, մենք միայն մեկն ենք տալիս, բայց շատ ենք տալիս։ Միրգը ունենք, ամռանը, աշնանը մենք կարողանում ենք պահեստավորել, ամբողջ տարին խնձոր ունենք։ Ծերանոցի սենյակներում բնակիչներից բացի կարող եք հանդիպել Միքայելյանների ընտանիքի անդամներին։ Աշխատողներ չունեն, ծերերին խնամում են սեփական ուժերով։ Տնօրինությունը արդեն երկար ժամանակ է դիմում է պետական կառույցներին ու աջակցություն խնդրում։ Պատասխանները միշտ բացասական են լինում։ Ոչ մի բացառություն էլ չունենք, այ եթե մեզ մի քիչ զեղչ լինի, գազը, հոսանքը, լույսը, էլի որոշ գումար մենք կարող ենք մի քիչ ավելացնել եւ աշխատող պահել։ Մենք աշխատողներ չունենք։ Խնդրում եմ, այս բարեկամին գալիս են մեզ օգնում են։ Նարեկ ծերանոցը ի տարբերություն պետական ծերանոցների գոյատևում է բնակիչների կենսաթոշակների ու բարեգործական գումարների հաշվին։ Այստեղ ստիպված են թոշակառուների կենսաթոշակը պահել ամբողջությամբ։ Շողիկ Միքայելյանը պնդում է, որ այլ կերպ չեն կարող, հակառակ դեպքում ստիպված կլինեն տուն-ինտերնատը պարզապես փակել։ Ֆինանսական խնդիրները շատ են։ Մենք ծերեր ունենք, որոնք ստանում են շատ քիչ կենսաթոշակ, 13,000-ով, ինչ պետք է անի այդ տվյալ անձնավորությունը։
Թոշակները ցածր են առաջինը։ Երկրորդ, մեզ դրամական օգնություն շատ քիչ է հասնում։ Եթե ցածր թոշակ է, բնական է, որ մենք չենք կարող իրեն տալ, բայց որոնք որ բարձր են ստանում, մենք տալիս ենք մինչև 5, 6, 7,000 դրամ իրենց թոշակ ենք տալիս։ Ըստ օրենքի ծերանոցում ապրող մարդկանց կենսաթոշակը իսկապես պահվում է, բայց ոչ ամբողջությամբ։ Սոցիալնախարարության տարեցների հիմնահարցերի բաժնի պետ Անահիտ Գևորգյանը բացատրում է, որ կենսաթոշակի պահման չափը կախված է թոշակառուի խմբից։ Պետության լրիվ խնամքի ներքո գտնվող անձը, այսինքն ծերանոցում ապրող մարդը ստանում է իր կենսաթոշակի աշխատանքային մասը, այսինքն աշխատանքային ստաժի համար տրվող հավելումը, իսկ թոշակը բաղկացած է երկու մասից, չէ, հիմնական մաս, որը կազմում է այսօր 14,000 դրամ, եւ ստաժի համար տրվող հավելումը։ Ուրեմն այդ 14,000-ը հիմնական մասը պահվում է, աշխատանքային կամ ապահովագրական մասը ստանում է ծերանոցում ապրող մարդը, իսկ զինվորական կենսաթոշակառուների պարագայում նրանք ստանում են իրենց ամբողջ կենսաթոշակի 50%-ը։ Այսօր Հայաստանում կա մասնավոր 4 տուն-ինտերնատ, որոնցից միայն 2-ի հետ է համագործակցում սոցիալ-նախարարությունը։ Մյուս 2-ը, այդ թվում նաև Աբովյանի Նարեկ ծերանոցը, այդ ցուցակից դուրս են մնացել։ Տարեցների հիմնահարցերի բաժնի պետը ասում է, որ պետությունը սուբսիդավորում է միայն այն ծերանոցների ծախսերը, որոնք ունեն համապատասխան պայմաններ։ Կառավարության կողմից սահմանված չափորոշիչներ կան սպասարկման, դրանք եւ սննդամթերքի տեսականուն ու չափերին են վերաբերում եւ սենյակների տարածքին, այսինքն ամեն մի խնամվողի ապահովվածությունը բնակելի 5 քառակուսի մետրով պիտի լինի, յուրաքանչյուր սենյակում ասենք 4 մարդ, 8 յուրաքանչյուր 8 խնամվողին մի սանհանգույց եւ այլն եւ այլն, եւ ոչ բոլոր մասնավոր ծերանոցներն են, որ ապահովում են այդ չափորոշիչները։ Մեր նկարահանող խմբի հարցին, թե արդյոք ավելի ճիշտ չէ սուբսիդավորել դժվար կացության մեջ գտնվող տուն-ինտերնատները, որպեսզի դրանք էլ սկսեն համապատասխանել սահմանված չափանիշներին, սոցիալնախարարության աշխատակիցը բացատրեց, թե ինչու մասնավոր ծերանոցները չպետք է հույսը դնեն պետության վրա։ Եթե հասարակական կազմակերպությունը ասենք ծերանոց հա բացում, ինքը պիտի պատրաստ լինի դրան, չէ, ինքը պիտի այդ գումարները հայթայթ հենց դրա համար էլ ինքը հասարակական կազմակերպություն է, պիտի գտնի դոնորներ եւ այլն։ Եթե ինքը պետության հույսով ծերանոց հա բացում, դա արդեն կլիներ պոակ, այսինքն այն նույն ծերանոցը, ինչ որ այսօր մենք ունենք եւ մենք ամբողջությամբ կվերցնեինք ֆինանսավորումը մեր վրա, բայց քանի որ նա պետական օրենքներով, կառավարության որոշումներով չի աշխատում, այլ բարեգործական, հենց դրա համար մենք չենք կարող վերցնել ու ինքը պիտի դիմի ապահովելով, ունենալով այն բոլոր պայմանները ու պահանջները, որ պետությունը դնում է ծերանոցի առջև, այդ դեպքում մասնակի ֆինանսավորում կստանա պետությունից։ Այնուամենայնիվ, նույնիսկ պետական ծերանոցների բնակիչները այսօր ստիպված են իրենց կենսաթոշակի մի մասը վճարել պետությանը տուն-ինտերնատում բնակվելու համար, բայց սոցիալնախարարությունը սա վարձավճար չի համարում, քանի որ գումարը ոչ թե տուն-ինտերնատի բյուջե է գնում, այլ պետության։ Եթե պետությունը լրիվ հոգում է նրա բոլոր կարիքները, հագուստ, անկողնային պարագա, էքսկուրսիաներ, մշակութային միջոցառումներ, սնունդ եւ այլն, թոշակը ամբողջությամբ ստանալը կարծում եմ ճիշտ չի, ու սա չի նշանակում, որ վճարով է, սա անվճար տուն-ինտերնատա պետական բյուջեի միջոցների հաշվին, ծերանոցի հիմնական, թոշակի հիմնական մասը պահվում է, բայց դա չի գնում ծերանոցին, դա ուղղակի չի վճարվում։ Как видим, Министерство труда и социального обеспечения отказывает в поддержке 2 негосударственным домам престарелых. Почему? Ведь речь идет о судьбах стариков, которым некуда идти. В Армении действует 8 учреждений круглосуточного ухода за пожилыми людьми. По 2 дома-интерната для престарелых в Ереване и Ванадзоре, по 1 в Гюмри, в Арденисе, Абовяне и в селе Арцваник близ Капана. При этом лишь половина приютов находится в ведении государства. Не секрет, что минимальный размер пенсии в Армении не выдерживает критики. При этом государство удерживает с обитателей домов престарелых часть их скудной пенсии на содержание. А чиновник считает это вполне приемлемым. Хочется спросить, сможет ли он сам прожить на эту сумму и как долго?
Ես 10 տարի առաջ 5 ամիս եկել եմ, նորից գնացել, քանի որ տեսել եմ ինչ վերաբերմունք է, նորից վերադարձել եմ ու որոշել իմ կյանքս նվիրել իմ թանկագին շուղիկին, այնպես որ հույսը իրա վրա է։ Վարդանուշ տատիկը ունեցել է հնարավորություն մեկ անգամ լքել Նարեկ ծերանոցը ու նորից վերադառնալ այնտեղ, բայց այսօր դա անել շատ ավելի դժվար է եւ նույնքան դժվար է այնտեղ հայտնվելը։ Պատճառը թափուր տեղերի բացակայությունն է։ Նարեկ տուն-ինտերնատը ունի ընդամենը 36 հոգու տեղ, ավել մարդկանց տեղավորել չի կարող։ Մեզ մոտ այնքան շատ են գալիս, նույնիսկ ամուսիններով գալիս են, խնդրում են, բայց դե մենք էլ տեղ չունենք, ընդամենը 36 հոգու տեղ ունենք։ Հերթագրում ենք, երբ տեղ է ազատվում, զանգահարում ենք, կանչում ենք։ Այն, որ ծերանոցի փոքրիկ շենքը պետք է մեծացնել, տնօրինությունը արդեն վաղուց է հասկացել։ Նույնիսկ գտել են համապատասխան շինություն, որը տարիներ շարունակ լքված է ու ոչ ոքի պետք չէ, բայց տուն-ինտերնատի կողքին է։ Մնում է անել ամենակարևորը՝ համոզել պաշտոնյաների լքված շենքը տրամադրել տուն-ինտերնատին։ Մենք ուզում ենք, որ վերցնենք մեր դիմացի շենքը, որը հիվանդանոցը հանձնել է պետությանը, ինֆեկցիոն շենքն է, հիվանդանոցի շենքն է, մենք ուզում ենք այդ շենքը վերցնենք եւ մեծացնենք ծերանոցը, որովհետեւ այնքան շատ են, պահանջարկը շատ է, մենք տեղ չունենք։ Դրա համար դիմել եմ պետական գույքի կառավարմանը, տեսնենք ինչ պատասխան կստանանք։ Սոցիալ-նախարարությունում էլ պնդում են, որ այսօր ծերանոցներում ոչ մի հերթ էլ չկա։ Նման իրավիճակ ստեղծվել էր մի քանի տարի առաջ, ու հենց այդ ժամանակ էլ պետությունը տուն-ինտերնատներում ապրողների թիվը ավելացրեց 40 հոգով։ Այսօր այդ խնդիրը լուծված է համարվում։ Տարիներ առաջ իրոք տուն-ինտերնատներում հերթ ա եղել, այսինքն ունեցել ենք դիմումներ, մարդիկ սպասել են երկար ժամանակ, մինչև տուն-ինտերնատում տեղ ազատվի, նոր մենք տեղավորենք։ Այսօրվա դրությամբ մեր մոտ տուն-ինտերնատներում ազատ տեղեր կան։ Խոսքը առողջ ծերերի, ընդհանուր տիպի տուն-ինտերնատների մասին է։ Իսկ այն, որ Աբովյան քաղաքի Նարեկ ծերանոցի տնօրինությունը պնդում է հերթերի մասին, սոցիալ-նախարարությունը կապում է միայն քաղաքի աշխարհագրական դիրքի հետ։ Ճանաչումը ասենք Աբովյան քաղաքի բնակիչ է, որը ցանկանում է հենց Աբովյան քաղաքի ծերանոցում տեղավորվել, դրա համար մեզ չի դիմել, եթե այդ նույն մարդը հնարավորություն չունենար այդ հերթին սպասելու այնքան անճարելներ, ինքը անպայման կդիմեր մեզ, մենք կտեղավորեինք։ Երևանի Նորքի ծերանոցը պետական է, այստեղ պայմաններն են ավելի լավը, ապրողների թիվն էլ մի քանի անգամ ավելի մեծ է։ Ծերերը պետական տուն-ինտերնատում հայտնվելու համար պետք է դիմեն սոցիալ-նախարարություն։ Հենց այդ կառույցն է նրանց կուղևորի այն ծերանոց, որտեղ այսօր կան թափուր տեղեր։ 217 բնակիչ ունենք, բայց մեր սահմանված կարգով 230 բնակիչներ ունենք։ Մոտ 13 տեղ ունենք։ Նորքի տուն-ինտերնատում հայտնվելու համար դա նախարարությունն է ուղեգրում։ Ըստ չեմ կարող ասել բնակչի ցանկությունով այնտեղից ուղեգրում են տուն-ինտերնատներում, եթե թափուր տեղեր լինում է, որտեղ որ լինում է, այնտեղ ուղեգրում են։ Նորքի տուն-ինտերնատ եկողները մինչև սենյակում տեղավորվելը պետք է բժշկական զննություն անցնեն, 2 օր մնան կարանտինում ու հետո արդեն շփում հաստատեն մյուս բնակիչների հետ։ Այստեղ աշխատող բժիշկների թվում հոգեբաններ էլ կան, հենց նրանք են կատարում ամենակարևոր գործը՝ հարթում բոլոր կոնֆլիկտները։ Բնավորությունը համապատասխան կենցաղային վեճերից խուսափելու համար բնավորությունների համատեղելությունը արդեն մյուս բնակիչների հետ որոշում ենք ու համապատասխան, որպեսզի հետագա կոնֆլիկտներից խուսափենք։ Այստեղ հոգեբան ունենք, որ հոգեբանական զրույցներ է անցկացնում, եթե հետագա հաճախակի վիճաբանություններ է բերում, արդեն տնօրինությունը տեղյակ լինելով հանդերձ փոխում ենք սենյակները, որպեսզի խուսափենք նման վիճաբանություններից։ Բայց թափուր տեղերի խնդիր իսկապես կա, պարզապես մասնագիտացված ծերանոցների համար։ Այսօր Հայաստանում գործում է ընդամենը 1 մասնագիտացված ծերանոց, որտեղ բնակվում են հոգեկան խնդիրներ ունեցող տարեց մարդիկ։ Սոցիալ-նախարարությունը այսօր անհանգստացած է հենց այդ տուն-ինտերնատի խնդիրներով։ Վարդենցի տուն-ինտերնատը մասնագիտացված նյարդահոգեբանական տուն-ինտերնատ է, որտեղ խնամվում են հոգեկան խնդիրներ ունեցող անձինք։ Դրա քանի որ Վարդենիսն էլ միակն է հանրապետությունում, դրա պահանջարկը մեծ է եւ մենք այսօր խնդիր ունենք եւս նման մի խնամքի տուն ստեղծել հոգեկան հիվանդների համար։ Если Министерство соцобеспечения утверждает, что в остальных домах престарелых вот уже целый год нет очередей, то о Варденисском специализированном интернате этого сказать нельзя.
Впрочем, представитель министерства сообщил нашей съемочной группе, что они намереваются создать новый, но на этот раз уже платный специализированный дом престарелых, условия в котором будут гораздо лучше. Пожилые люди будут жить в отдельных комнатах. Таких домов много за рубежом, а работают в них высокопрофессиональные специалисты, которые не только ухаживают за подопечными, но и лечат их. Остается лишь надеяться, что престарелые в Армении смогут платить за проживание и лечение в таких учреждениях. Աննան մասնագիտությամբ լրագրող է, բայց մի քանի տարի առաջ ծերանոցներ որոշեց այցելել ոչ թե մասնագիտական պատճառներով, այլ մարդկային։ Ուզում էր ինչ-որ կերպ մարդկանց օգնած լինել։ Առաջին ծերանոցն էլ, որ այցելեց, Հարազատ քաղաքի Աբովյանի տուն-ինտերնատն էր։ Իր հետ սնունդ էր տանում, բայց մի քանի այցելություններից հետո հասկացավ, որ այնտեղ ապրողները սննդի կարիք չունեն, նրանց ուրիշ բան էր պետք։ Իրանց ամենամեծ տրագեդիան հենց այդ միայնության մեջ է։ Նույնիսկ երբ դու շրջապատված ես էլի քո տարիքակիցների հետ, դու չունես այն, ինչ պետք է ունենաս կյանքի վերջում, հա, երբ դու պատկերացնում ես, որ դու ունես քո արածը։ Երևի այդ տարիքում դու պետք է ուղղակի քո ապրած կյանքի, քո աշխատանքի, քո ստեղծած հարաբերությունների ինչ որ արդյունքը տեսնես։ Աննան Վարդանուշ տատիկին էլ է տեսել։ Կենսուրախ տատիկը մեծ հաճույքով նստում է իր սենյակում իր սիրելի կարի մեքենայի մոտ ու պատմում իր ընտանիքի անդամների մասին, ովքեր այսօր հեռու են։ Ամենից շատ սիրում է թոռան մասին խոսել ու երբեմն էլ երգում է։ Բոլոր դեպքերում թորս իմ նման է, խնայողաբար, ձգտող, աշխատասեր, սարսափելի։ Սարեր կաղաչեմ, իջեք ծածրացե, գնում եմ ярից մի ժամը փաբացե, Աստված կսիրեք, Ըստ օրենքի ծերերը տուն-ինտերնատներում կարող են հայտնվել միայն իրենց կամքով, սակայն հասկանալի է, որ քչերն են այստեղ իրենց ոտքով գալիս, շատերին ծերանոցներ են բերում հենց իրենց հարազատները։ Սիրտես կշտապի Հարսը խաբել է կեսրարին, թե քեզ տանում եմ սանատորիա։ Բերել է ծերանոց, 2 օր հետո որ իմացել է, էլ չեմ կարող պատմել, թե այդ մարդը ինչ էր զգում։ Բայց ասում եմ 37 տարեկանից կնոջս կորցրել եմ, պահել եմ 2 տղաներից, մեծացրել։ Հիմա իմ տղան մահացել է, հարսս բերում է ինձ ծերանոց։ Բայց օրենքը գրված է թղթի վրա, իսկ կյանքում այնպես է ստացվում, որ տարեցները նույնիսկ ճշմարտությունը իմանալուց հետո տուն վերադառնալ այլևս չեն ուզում։ Նախընտրում են համաձայնել ու լուրջ ստորագրել բոլոր անհրաժեշտ թղթերի տակ։ Այստեղ ներգրաված է բժիշկը, հոգեբանը, պարտադիր կերպով այդ հարցը տրվում է։ Դե արդյոք ինքը տեղյակ է։ Շատ դեպքեր են եղել մեզ մոտ, երբ որ բարեկամների հարազատները բերել են անտեղյակ պահելով ծերերին։ Հարցը իմանալով հանդերձ ինքը դա իր կամքն է, մնա այստեղ թե ոչ։ Ծերանոցում տարեցները իրենց կամքին հակառակ կարող են հայտնվել միայն մի դեպքում, այն էլ նախատեսված է օրենքով։ Եթե տարեց մարդու հարազատները հոգ չեն տանում նրա մասին, ապա պետությունը պարզապես պարտավորված է լինում նրան տեղավորել ծերանոցում։ Դա վերաբերում է ոչ հոժարական ծառայությունների տրամադրմանը։ Մենք ասում ենք, որ խնամքի ծառայությունները տրամադրվում են մարդու ցանկությամբ, համաձայնությամբ։ Եվ բացառությունակազմ այն դեպքերը, եթե 2 դեպք ունենք, եթե մարդը անգործունակ է, այսինքն դա վերաբերում է հոգեկան հիվանդներին, եւ եթե նա իր հարազատների կողմից պատշաճ խնամք չի ստանում եւ կյանքին վտանգ է սպառնում։ Տարիներ առաջ պարզապես ամոթ էր համարվում տան մեծին թողնել առանց խնամքի ու հատկապես հանձնել տուն-ինտերնատ։ Այսօր մտածելակերպը փոխվել է։ Հոգեբան Սոֆիա Հովսեփյանը համարում է, որ միանգամից մի քանի գործոնների մեջ է խնդիրը՝ սոցիալական ու դարաշրջանի փոփոխման։ Եվ ներքին եւ արտաքին գործոններ կարող են ազդել, այսինքն այսօր բավականին բաց է շփումը այլ երկրների հետ եւ ինֆորմացիան, որը որ մենք վերցնում ենք այսօր այլ երկրներից, փոխում է հենց առաջին հերթին մեր արժեքային համակարգը եւ նորմերը, ինչն էլ կարող է դառնալ եւ ներքին հենց փոփոխությունները, որոնք որ արդեն սոցիալական պայմանների ստիպման եւ
այսպես ճնշման հետևանքով մարդկանց մոտ լիքը արժեքներ արդեն կորցրել են իրենցը եւ այսօր շատ միջին տարիքի մարդկանց համար իրենց ընտանիքի ամրության պահպանումը շատ ավելի է կարևորվում, քան ծնողների հետ իրենց հարաբերությունները։ Բայց հոգեբանը դեռ հույսեր ունի, պարզապես պետք է հասարակությունը հասկանա մեր երկրի առանձնահատկությունն ու մեր ազգային մտածելակերպի տարբերությունը մյուս երկրներից։ Երբ հասկանանք, այն ժամանակ էլ կկարողանանք վերադառնալ ընտանիքի հին մոդելին։ Եթե խորացում չլինի, արդեն անձնային տեսակի են վերջնական դեգրադացիա չլինի, վերադարձ դեպի արժեքների փոփոխության նորից վերանայման հաստատ կլինի, բայց արդյոք շուտ կլինի սոցիալ-տնտեսական պայմանների բարելավումը։ Եթե շուտ լինի, ապա ես կարծում եմ, որ մարդկանց մեջ չի ոչնչանային դրականը դեպի ծնողը, դեպի դրականն ու ջերմությունը ծնողի նկատմամբ եւ հաստատ ինչ-որ ձևով փոփոխության կենթարկվի։ Այսօր ծերանոցներում, որ տարեցին էլ մոտենաս ու հարցնես, իր հարազատների մասին վատ խոսք չի ասի։ Մատների վրա կարելի է հաշվել այն ծերերին, ովքեր նեղացել են իրենց ընտանիքներից ու երեխաներից։ Հոգեբանը այստեղ ոչ մի զարմանալի բան չի տեսնում, նրանց այդպես ավելի հեշտ է։ Դա պետք է լինի եւ ինչ որտեղ գովելի է որ կա, որ ծնողը դեռ շարունակում է պաշտպանել, հա, մայրական մանավանդ մայրերի կողմից այդ պաշտպանվածությունը միշտ երեխային միշտ կա, դա բնազդային է եւ փոխել ուղղակի հնարավոր չի։ Բայց ծերանոցում բնակվողների մտածելակերպն էլ է փոխվել։ Եթե տարիներ առաջ այցելուն մտնելուն պես կտեսներ տխուր ու կարոտած դեմքեր, ապա այսօր ծերերը դարձել են ավելի ուժեղ ու դիմացկուն։ Այսօր ծերանոցներում բողոքող ու շփման կարոտ մարդկանց դժվար է գտնել։ Մի բնակիչ ընդունեցինք, առաջի օրը եկավ, բոլոր փաստաթղթերը պատրաստ, ընդունեցինք, ասեց գնամ հագուստս վերցնեմ, հաջորդ օրը պիտի գամ։ Հաջորդ օրը թորնիկի հետ եկավ, ամոթ է, մեծ գերդաստան ունենք, մեզ պատիվ չի բերում, որ պապիկը գալիս է այստեղ ծերանոց, ու այդպես տեսություն ասեցին, շատ լավ հարաբերություններով գնացին։ Հաջորդ օրը առավոտյան պապիկը մեզ մոտ եկավ, ասեց, որ այլևս չեմ գնա։ Թորնիկը ալկոհոլի ազդեցության տակ հայհոլել են պապիկին, պապիկն չդիմանալով այստեղ հոգեպես հանգստություն է այստեղ կարելի ասել գտնում։ Աննան համոզված է, որ իրավիճակի փոփոխության պատճառները հասկանալու համար պետք է անպայման շփվես տարեցների հետ։ Ծերերի հետ երկար զրույցներից հետո նա իր եզրակացություններն է արել եւ ունի իր վարկածային մասին, թե ինչու են այսօր ծերանոցները լիքը մարդկանցով։ Մենք շատ ենք սկսել նայել, թե ուրիշները ոնց են ապրում։ Այս երկրում սենց չի, այստեղ սենց է, 18 տարեկանից գնում են մենակ են ապրում։ Այդպես մարդիկ հա մենակ են ապրում, լավ, իրանք ինքնուրույն են, բայց իրանք դառնում են էգոիստ, էգոցենտրիկ, ամեն ինչ սկսում է պտտվել մենակ իրանց շուրջ, ու դա դառնում է նորմալ։ Данное явление в армянском обществе – приобретение новейшего времени. Армян всегда отличало почтительное отношение к старикам. Родственные узы были крепки, несмотря ни на что. Нынешнему поколению не следует забывать принцип бумеранга в человеческих отношениях. Ведь какой пример подашь своим детям, то и получишь в старости. Դեղս լավ չէր, հարմարանքը չկար, լավ չէր, հիվանդանում էի, փողս չէր երիկանում էր, դեղեր առնիմ, բուժվիմ, եկել եմ ստեղ, հիվանդ եկել եմ, իմի լավացել եմ, սիրունացել եմ, չաղացել եմ, 56 կիլո եկել եմ, իմի դարձել եմ 72 կիլո։ Շնորհիվում։ Հարութին։ Ծերանոցների պատերի ներսում ոչ բոլոր պատմություններն են տխուր։ Հարութ պապիկի ու Անուշ տատիկի պատմությունը ուրախներից մեկն է։ Նրանք ծանոթացել են ծերանոցում էլ ամուսնացել։ Նորքի տուն ինտերնատիվ 4 զույգերից մեկն են։ Մինչև այսօր իրենց առաջին հանդիպումը հիշում են բոլոր մանրամասներով։ Ունկերն ու հաշկերը ներկած էր, առոշները, երեսները լավ զամասկա կսած էր։ Սութակասի Ինպես էր ջայեցեոր չպադմել։ Սութակասի Ես իմ ընկերոջս հետ կխոսայի, կսեի ընկեր ջան, լավ կեցի որ քեզի պիտի նշանենք։ Մեկ էլ եսիք են կողմից չտեմ որտեղից եկավ, ես կեղնեմ քավորդի։ Անուշ տատիկը հրազդանից է, սեփական երեխաներ չի ունեցել եւ ամուսնու մահից հետո տունը թողել է ամուսնու զավակներին, ինքն էլ եկել ծերանոց։ Հարութ պապիկն էլ Գյումրիից է, երկրաշարժից հետո տարիներ շարունակ ընտանիքի հետ ապրել է տնակում, մինչև որ այնտեղ բնակիչները շատացել են, տեղն էլ փոքրացել։ Հենց այդ ժամանակ էլ իր ոտքով եկել է ծերանոց։ Երեխաները իրենց մոտ չեն գալիս, զույգը ինքնուրույն է կտրում երկար կիլոմետրերն ու տեսության գնում հարազատներին։ Առի տեղած ժամանակ գնում եմ էլի,
ծննդյան օրեր կլինի, հետո ես կլինի որ կնոջս մահվանը, ծննդյան օրվան, Երկրաշարժի օր։ պես երկրաշարժի օրը գնում գալիս ենք էլի։ Հարութն ու Անուշը տուն-ինտերնատի ամենաերջանիկ զույգերից են։ Պատճառը երկար փնտրել պետք չէր։ Սեփական երջանկության բանաձևը տատիկն ու պապիկը հասկացել են այն ժամանակ, երբ արդեն ապրած են եղել կյանքի մեծ մասը։ Իրարից ծեր բարիշ դու սպասվի Արութ ջան, կեսուրին Արութ ջան, երկուն Արութ ջան։ Если в вашем доме есть люди преклонного возраста, и вы заботитесь о них, а они одаривают вас родительским благословением, мы рады за вас. У вас хорошая семья, соблюдающая армянские традиции, уважающая старость. Но исключения из этого правила в наши дни продолжаются. Пенсионеры не по их воле, редко по собственному желанию оказываются на содержании домов престарелых. Все, что могло, старшее поколение уже отдало государству и близким. Теперь наш черед обеспечить им достойную старость в кругу своей семьи. С вами была ваша Цветана. Встретимся через неделю на Армянском первом.